Հունիսի 6-ին և 7-ին Ախալցիխեում տեղի ունեցավ ֆուտբոլային միջոցառում, որին մասնակցեցին նաև «Դինամո Թբիլիսի» ակադեմիայի Նինոծմինդայի մասնաճյուղի մարզիկները։ Մրցաշարի ընթացքում նրանք արժանապատիվ ելույթներ ունեցան և միջին արդյունքներով վերադարձան Նինոծմինդա։ Հունիսի վերջից երիտասարդ մարզիկների համար կսկսվեն ամառային արձակուրդները, որոնք կշարունակվեն մինչև նոր ուսումնական տարվա մեկնարկը, իսկ նոր մարզիկների ընդունելությունը նախատեսվում է վերսկսվել սեպտեմբերից հետո։ Ամսու 6-ին, 7-ին Ախցխա ունեինք ֆեստիվալ 2016-17, մեմե 15-14 թավերը։ Ну, վատ չխաղցինք, совсем գոհ չենք ռեզուլտատներեն, բայց դե նորմալ է, հələ առաջը լիքը աշխատանք ունենք, տղեքը ավելի մեծնանք, կայունանանք, ավելի ձեքնանք, ցանկանամ հաջողություն, որ միշտ մնան լավ մարզավիճակում։ Էս ամսու վերջ արդեն մեզի օտպուսկ կու տան, մինչև սեպտեմբերի վերջ, մինչև դեպրոցները սկսվին, բայց տղոցս խնդրեմ, որ այդ ընթացքում իրենք էլի պարապին զբաղվին, ամենալավն ու բարին։ Ընդունելություն գալի սեպտեմբերեն ետև, բայց իշխոր նշել եմ, ցանկալի է, որ տղան զերոյեն չսկսե, եթե շատ պզտիկ է, 5-ից 6, 7 տարեկան է, հա, բայց եթե արդեն 9 է, 10 է կամ 11 է, նոր զերոյեն սկսե, դի շատ դժվար գալի էլի, հնարավոր է, բայց շատ դժվար գալի։